առանց Ղարաբաղի հայերի կարծիքը հաշվի առնելու հնարավոր չէ հասնել կարգավորման։ Այս մասին Ազատություն ռադիոկայանի հետ զրույցում հայտարարել է Հարավային Կովկասում Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյբո Կլարը, պատասխանելով հարցին, թե արդյոք Լեռնային Ղարաբաղում ապրող հայերի մասնակցությունն է նկատի ունեցել Եվրոպական խորհրդի նախագահ Շառլ Միշելը, երբ Բրյուսելյան Եռակողմ հանդիպումից հետո հայտարարեց, թե տևական և արդար խաղաղության համար պետք է քննարկում լինի հիմնական բոլոր հարցերի շուրջ շահագրգիռ բոլոր կողմերի մասնակցությամբ։ Կարծում եմ, ի վերջո, Ղարաբաղի հայերը իհարկե մի կողմ են, որոնք պետք է լինեն լուծման մաս, ինչ ձևով էլ դա տեղի ունենա։ Եվ շատ պարզ է, որ Ղարաբաղում ապրող մարդիկ հիմնարար շահագրգռվածություն ունեն համապարփակ կարգավորման հասնելու հարցում։ Եվ անձամբ ես չեմ տեսնում, թե ինչպես կարող ենք հասնել նման կարգավորման առանց այդ մարդկանց կարծիքն ու տեսակետը հաշվի առնելու, ասել է նա, հավելելով, որ հակամարտության համապարփակ կարգավորումն անհրաժեշտ է և հենց դրա ուղղությամբ են աշխատում։ Ավելի վաղ էլ Եվրամիության բարձրաստիճան մի պաշտոնյա, որը ցանկացել է անանուն մնալ, Ազատությանը հայտնել է, որ Եվրամիությունը Հայաստանի և Ադրբեջանի հարաբերությունների կարգավորման բանակցություններում գլխավոր միջնորդի դերում փոխարինել է Ռուսաստանին։ Նա ասել է, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման և այդ նպատակով վստահության մեխանիզմների ստեղծման հարցում Եվրամիությունը չի պատրաստվում համագործակցել Ռուսաստանի հետ։ Ռուսաստանը թեև կանգնեցրել է 2020 թվականի պատերազմը, բայց պարզ է, որ հետագայում պայմանավորվածությունները ձեռք են բերվում Բրյուսելում և ոչ թե Մոսկվայում։ Այն, որ Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարներն այսքան հաճախ են գալիս Բրյուսել, սրա մասին է վկայում։ Բացատրել է Եվրոպացի պաշտոնյան, ասելով, որ Երևանն ու Բաքուն ուկրաինական պատերազմից հետո վախենում են Մոսկվայից, հասկանալով, որ հաջորդն իրենք կարող են լինել։ Եվրոպացի դիվանագետն ասել է նաև, եթե կոմունիկացիաների բացման դեպքում դրանք ռուսական զորքերը վերահսկեն, իրենց հույսն է, որ դա ապագայում կփոխվի, ինչն իհարկե երկար ժամանակ կարող է պահանջել։ Նա նաև ասել է, որ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի և տեղի հայ բնակչության անվտանգության հարցերը հայ-ադրբեջանական բանակցությունների օրակարգում են լինելու։ Ինչ որ պահի այս հարցերի բանակցությունների սեղանին դրվելն անխուսափելի է, բայց դրանք դեռևս չեն քննարկվում։ Սրանք բանակցությունների ավելի ուշ փուլում քննարկման ենթակահարցեր են, քանի որ ամենաբարդն են։ Հիմա այս հարցն առաջ քաշելու իմաստ չկա, մանրամասնել է Եվրոպացի դիվանագետը։ Երևանում տեղի է ունեցել հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության խորհրդարանական վեհաժողովի խորհրդի նիստը, որին մասնակցել են հապկանդամ երկրների 128 պատվիրակներ։ Նիստը վարել է վեհաժողովի նախագահ, Ռուսաստանի Դաշնության Պետական Դումայի նախագահ Վյաչեսլավ Վոլոդինը։ Նիստում քննարկվել է 2021-25 թվականների ռազմավարությունը, հապ խորհրդարանական վեհաժողովի գործունեության ֆինանսավորումը և կառույցի գործունեությանն առնչվող այլ հարցեր։ Նշենք, որ ընդդիմությունը որոշել է չմասնակցել նիստին։ Որոշումն ըստ ընդդիմության ներկայացուցիչների պայմանավորված է Հայաստանում առկա ներքաղաքական իրավիճակով, ինչպես նաև նիստի ձևաչափով, քանի որ միայն ազգային ժողովների խոսնակներն են ելույթի հնարավորություն ունենում։ Կոմունիկացիաների բացման հարցով Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի փոխվարչապետերը 2021 թվականի ընթացքում պաշտոնական 8 հանդիպում են ունեցել, որոնց ժամանակ քննարկվել է տարբեր բեռների սահմանային հսկողության կազմակերպումը։ Այս մասին խորհրդարանում 2021 թվականի պետբյուջեի կատարողականի նախնական քննարկմանը տեղեկացրել է Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը։ Նրա խոսքով կողմերի միջև կա համաձայնություն և ընդհանուր ըմբռնում, որ բոլոր հաղորդակցությունները պետք է գործեն այն երկրի իրավասության ներքո, տեղով դրանք անցնելու են։ Ուստի ադրբեջանական կողմի հակառակ հայտարարությունները հիմքեր չունեն, վստահեցրել է Միրզոյանը։ Խոսելով Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորման մասին, Միրզոյանն ասել է, որ Հայաստան-Թուրքիա երկխոսությունը կարևոր զարգացում է։ Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Խաչատուր Սուքյասյան այսօր լրագրողների հետ զրույցում հրաժարվել է գնահատական տալ հունիսի 3-ին Երևանի Պրոշյան Դեմիրճյան փողոցների խաչմերուկում ցուցարարների և ոստիկանների բախման ժամանակ ոստիկանների գործողություններին։ Նա նաև հերքել է շրջանառվող տեղեկությունները, թե իր թիկնազորի որոշ ներկայացուցիչներ ոստիկանական համազգեստով մասնակցել են ոստիկանների գործողություններին։ Օրինակ դուք ինձ տեսնում եք, գիտեք իմ գործունեությունը, իմ միտքը, գաղափարը, պատկերացումները, մարդկային որակները, ոնց կարող է օրինակ թույլ տա մարդը իմ նման գիտակցություն ունեցող այդ կարգի գործողության գնա։ Լսեք, ախր առանց տարբերանշանի ես էլ ասեմ, ձեր հայրը, հորեղբայրը և ձեր բարեկամներն են արել, նորմալ է դա։ Ոչ թե բացառում եմ, դա խայտառակություն եմ համարում։ Ես խայտառակություն եմ համարում, ոչ թե հերքում եմ։
Մեկօրյա դադարից հետո դիմադրություն շարժումն այսօր կրկին հանրահավաք է հրավիրել Ֆրանսիայի հրապարակում։ Շարժման համակարգող Իշխան Սաղաթելյանը հայտարարել է, որ վաղը պատրաստվում են դիմում ներկայացնել գլխավոր դատախազություն և պահանջել, որ հունիսի 3-ին Պրոշյան Դեմիրճյան Խաչմերուկում քաղաքացիների նկատմամբ բռնություն գործադրած անձին քրեական պատասխանատվության ենթարկվեն։ Իրենց պահանջը հնչեցնելու համար շարժման մասնակիցները երթով դատախազություն են գնացել, ապա վերադարձել Ֆրանսիայի հրապարակ։ Սաղաթելյանը հերքել է նաև տարածվող տեղեկությունները, թե պատրաստվում են Ֆրանսիայի հրապարակից հեռացնել մայիսի 1-ից տեղադրված վրաններն ու դադար վերցնել։ Նա շեշտել է, որ պայքարը շարունակվում է նույն տեմպով և վրանները չեն հեռացնելու։ Ավելի վաղ դիմադրություն շարժումը հայտնել էր, որ իրենց տեղեկություններով Նիկոլ Փաշինյանը մտադիր է հունիսի 10-ին Սերգեյ Լավրովի Երևան այցին ընթերցած ոստիկանական ուժերով հանել Ֆրանսիայի հրապարակում տեղադրված վրանները։ Երկու օր է ակտիվ խոսակցություններ են պատտվում։ Այսօր ամբողջ օրվա ընթացքում անընդհատ մոտենում եք, հարցնում եք, ինչ է կատարվում, ես ինչ են խոսում։ Խոսքը հետևյալի մասին է, որ խոսվում են վրանները Ֆրանսիայի հրապարակից հավաքելու կամ պայքարը դադար վերցնելու մասին։ Սիրելի հայրենակիցներ, նախ վրանների մասին։ Այս վրանները մենք ինքնանպատակ ստեղ չենք տեղադրել։ Տեղադրել ենք, որովհետև նպատակ ունենք։ Այդ նպատակին ծառայել է։ Մենք այս հրապարակից դուրս գալու որոշում չունենք։ Որևէ բան ինքնանպատակ չի։ Մենք տեղադրել ենք վրանները, 24 ժամվա ռեժիմով կազմակերպել ենք մեր պայքարը, այս պահին գտնում ենք այս ձևը արդյունավետ, հետևաբար վրանները հանելու որոշում չկա։ Որևէ բան ինքնանպատակ չէ։ Այս պահին արդյունավետ է այն, ինչ որ մինչև հիմա արել ենք, այսպես շարունակում ենք։ Երբ որ կգտնենք մարտավարության փոխելու կարիք կա, կգնանք այդ ուղղությամբ։ Այս պահին սա արդյունավետ է, վրանները պետք է մնան, հրապարակը մնում է, մեր պայքարը նույն տեմպով շարունակում ենք։ Ուկրաինայում պատերազմի 103-րդ օրը թեժմարտեր են ընթանում Դոնբասի շրջանի Սևերոդոնեցկ քաղաքում, որը ռազմավարական կարևորություն ունի։ Ուկրաինայի ռազմական հետախուզությունը հայտարարել է, որ ռուսական զորքը դուրս է մղվում Սևերոդոնեցկից, չնայած ռուսական զորքի հրետանին տասնապատիկ առավելություն ունի ուկրաինական զորքի նկատմամբ։ Դոնբասի շրջանում ընթացող ծանր մարտերի ժամանակ այսօր ռուս գեներալ է սպանվել, ռուսական կողմը հաստատել է գեներալի մահվան փաստը։ Նշենք, որ այսօր նաև հեռախոսազրույց են ունեցել Մեծ Բրիտանիայի վարչապետ Բորիս Ջոնսոնը և Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին։ Երկու երկրների ղեկավարները խոսել են ուկրաինական նավահանգիստների ապաշրջափակման հնարավորության մասին։ Միացյալ Նահանգներում անցկացվել է MTV Movie and TV Awards մրցանակաբաշխությունը։ «Սարդ մարդը, տունդարձի ճանապարհ չկա» նախագիծը մրցանակի է արժանացել լավագույն ֆիլմ և լավագույն դեր կինոյում անվանակարգերում։ «Էյֆորիան» ճանաչվել է լավագույն սերիալ, ինչպես նաև հաղթանակ տարել լավագույն դեր հեռուստատեսությունում և լավագույն մարդ անվանակարգերում։ «Սերնդի» համակրանք պատվավոր մրցանակին է արժանացել Ջենիֆեր Լոպեսը, Ջեք Բլեքը արժանացել է կատակերգության հանճար պատվավոր մրցանակին։ Ամերիկյան դոլարի փոխարժեքը նախորդ օրվա համեմատ նվազել է և կազմել 437.62 լումա։ Եվրոյի փոխարժեքն այսօր նույնպես նվազել է և կազմել 469.39 լումա, ռուսական ռուբլու փոխարժեքը աճել է կազմելով 7.19 լումա։ Հայաստանում հունիսի 6-ին կեսօրից հետո առանձին շրջաններում սպասվում է կարճատև, անձրև և ամպրոպ։ Օդի ջերմաստիճանը հունիսի 7-ից աստիճանաբար կնվազի 6-ից 8 աստիճանով։ Մայրաքաղաքում վաղը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Գիշերը կլինի 18-ից 20, ցերեկը 32-ից 34 աստիճան տաքություն։